Scuola Bolori Popcorn. Raz. Jagir, Askatır. Raz. İmanay, esinça ça. Raz. Abres, kapav. Esinça ba. Rak. Kapav. Çişt es asum. Esinça boni. Lat. Abres. İmanay. Ես բաժակի մեջին ինչա, կակա, չկպավ, ոչ թե կակա, ո, այլ օ, ինչա կակա, աբրես կպավ, լսեցիր դրանձենը, ով եկավ, մա, ջիկ, երիկ է կարալնի, բայց մա ման, հա, իսկ ու տարբերակն է ընդունելի է, աբրես, Բարի գալուստ, տտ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 
չկպավ։ Մենակ աշխատավարձից օրերն ես հիշում։ Հələ նայի որելի կպավ։ Սոված կլնես։ Հիմա տունը հաշ չկա ուտելու, բայց կարամ իշնեմ խանութից առնեմ։ Իհարկե, եթե 2 կոպեկ փող վռաս։ Չկպավ։ Ես լավ կուշտ եմ, աղջիկներով գնացել ենք նոր սմարթֆոնս նշենք։ Չի հասկացա։ Ես առավոտից երեկում բան եմ անում։ Ինչ ես է անում։ Դու տուն ելնում ես, որ իմանաս ինչ եմ անում։ Դիվան ես քշում։ Հա, թեկուզ դիվան եմ քշում, բայց խախտում չեմ անում։ Իսկ դու խախտում ես մեր պայմանավորվածությունը ու գնում ես աշխատավարձից հետ, քեզ սմարթֆոն ես առնում։ Մոբայլ ցենտրում մինչև ապրիլի 12-ը ակցիա էր։ Ասացի ինձ Samsung սմարթֆոն վերցնեմ եւ հետը նվիրեցի online ականջակալ։ Լավ է կպցրել ես։ Ես ինձ։ Ոյ, վերջու։ Լավ է, գիշերներ քնելուց ականջիս կդնեմ, որ խռոցը չլսեմ։ Ես քեզ բան էի խնդրել, արել ես։ Ահա քիչ եմ արել կյանքս։ Ինչ ես արել է։ Խայտարակ ենք լինելու։ Բոլոր երեխեք արդեն, չգիտեմ, այբուբենը գիտեն, մեր երեխան իսկ թվերը չգիտի։ Տեսնենք ինչ ես պարապել։ Նայ։ Ահա, բոլսը լես դիրստը։ Հիշում ես, չէ՞ ինչ եմ սովորացրել։ Մենք տարվա եղանակներն ենք սովորել, ամիսներն ենք սովորել։ Նայ։ Գնաց։ Г Шум А Мар А Шум Ձ Մեր Կպով Իսկ հիմա անցանք տարվա ամիսներին Հուն Վար Փետր Վար Մի րոպե Թող թո երեխան ասի Ասա բալես Արտ Փիլ Իս Նիս, լիս, օստոս, տեմբեր, տեմբեր, եմբեր, տեմբեր։ Սա սովորեցի։ Խնդրեցի։ Մի փոքր ուզում եմ։ Էնը բան, ու ամսը բան։